Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, ATV 12 հեռուստաընկերության եթերում օբյեկտիվ լրատվական թողարկումն է, տաղավարում աշխատում է Սոնա Տոնակայանը։ Իսկ այժմ ձեր ուշադրությանն ենք ներկայացնում օրվա կարևոր լրահոսը։ Վրաստանում կորոնավիրուսով վարակվածների համար նոր հարթակ է գործարկվել։ Նորաստեղծ ER.MOG.GOV.GG հարթակն օգնելու է բեռնաթափել 112 թերգիծը և արագ օգնության հասնել կորոնավիրուսով վարակված հիվանդներին։ Նոր հարթակի գործարկման մասին հայտնում է երկրի առողջապահության նախարարությունը, նշելով, որ նպատակը 112-ի բեռնաթափումն է ու հաղորդակցության լրացուցիչ ալիք ստեղծելը։ Կորոնավիրուսով հիվանդացած քաղաքացիները կարող են գրանցվել հարթակում, տեղեկատվությունը կանցնի 112-ին, կուղարկվի ընտանեկան բժիշկ հետագա մոնիթորինգի համար։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին միացել է այն կարծիքին, թե պատվաստումը պանդեմիան հաղթահարելու միակ միջոցն է։ Այստ վարչապետի արդեն փորձել են բոլոր մեթոդները, արգելքներ, սահմանափակումներ, սակայն պատվաստումն այլ ընտրանք չունի։ Պատվաստված մարդը չի մահանում։ Խմբագրված ամենայն հավանականությամբ Ղարիբաշվիլի նկատումներ, որ պատվաստվածների շրջանում կորոնավիրուսից մահացության աստիճանը փաստացի զրոյական է։ Նախընտրական հանդիպումներից մեկի ընթացքում կառավարության ղեկավարը հորդորել է բնակիչներին մի կողմ դնել համառությունն ու պատվաստել։ Նախորդային Վրաստանում բացահայտվել է նոր կորոնավիրուսով վարակման 5128 դեպք։ Նախորդային կատարվել է 49189 թեստ, որից 29357-ը հակամարմինների, 19832-ը PCR թեստով։ Վրաստանում վերջին 24 ժամվա ընթացքում կորոնավիրուսից բուժվել է ևս 3310 քաղաքացի։ Երկրում ընդհանուր հաշվով վարակը հաղթահարել է 412420 մարդ։ Վարակից Վրաստանում մահացել է 49 քաղաքացի, ընդհանուր մահացածների թիվը 6279 է։ Դրականության օրականացանիշը կազմում է 10.43%, վերջին 14 օրվա ցուցանիշը 9.63%, իսկ վերջին 7 օրվա ցուցանիշը 10.52% է կազմում։ Վրաստանում պատվաստվածների ռեկորդային թիվ է գրանցվել նախորդային 25,000-ից ավելի մարդիկ են պատվաստվել։ Օգոստոսի 10-ին 25,933 մարդ պատվաստվել է, պատվաստումների բարձր ցուցանիշը գրանցվել նաև օգոստոսի 9-ին 23,744 մարդ։ Վրաստանում հասանելի է 4 անուն պատվաստանյութ՝ AstraZeneca, Pfizer, Sinopharm, Sinovac պատվաստանյութի գոնե 1 դոզան արդեն ստացել է 715,919 մարդ, ամբողջությամբ պատվաստվածը 218,167 քաղաքացի։ Վրաստանում դրոշները վրացելու համար տուգանքներ կգործեն։ Վրաստանի խորհրդարանը սկսում է օրենսդրական նախաձեռնության քննարկում, որի հիման վրա պատժամիջոցներ են սահմանվում միջազգային կազմակերպությունների և այն երկրների դրոշները վնասելու համար, որոնց հետ Վրաստանը դիվանագիտական հարաբերություններ ունի։ Փոփոխությունների նախագիծը, որը նախատեսվում է ներդնել վարչական իրավախախտումների օրենսգրքում, օգոստոսի 12-ի նիստի ընթացքում մարդու իրավունքների պաշտպանության կոմիտեն կքննարկի առաջին ընթերցմամբ։ Օրենսգրքի համաձայն վարչական պատասխանատվությունը սահմանվում է Եվրոպական Միության, Հյուսիսատլանտյան Դաշինքի և բոլոր այն միջազգային կազմակերպությունների պաշտոնական խորհրդանիշների փորձման համար, որոնց անդամ է Վրաստանը։ Վարչական իրավախախտումների օրենսգրքում ավելանում է հատուկ հոդվածը, ըստ որի վերոնշյալ գործողություններ կատարած անձը կտուգանվի 1000 լարիով, նույն գործողությունները կրկնելու դեպքում կսահմանվի 2000 լարիի տուգանք կամ վարչական կալանք մինչև 15 օր ժամկետով։ Նախագծի հեղինակներն են Վրաստանի խորհրդանի նախագահ Կախա Կուչավան և խորհրդանի անդամներ Ալեկո Էլիսաշվիլին, Ֆրիդոն Ինջյան, Խաթունա Սամնիդեն, Նիկոլոս Սամախարազեն և Բադրի Ջափարիդեն։ Վաղը Վրաստանում տեղումների հավանականությունը 80% է, ցերեկային ժամերին 8-ի ջերմաստիճանը կհասնի մինչև 24 աստիճան, իսկ երեկոյան 12 աստիճան ջերմության։ Օբյեկտիվ լրատվության համար այսօր այսքանն ենք նախատեսել։ Խաղաղ և առողջ մնացեք։